իրավունքները ստանդարտներ են, որոնք պետք է պաշտպանվեն յուրաքանչյուր պետության կողմից։ Այդ ստանդարտներն են, որ կարգավորում են հասարակության մեջ մարդկանց գոյակցությունն ու ապահովում նրանց իրավունքները պետական եւ ոչ պետական մարմինների կամ ֆիզիկական անձանց հետ հարաբերություններում։ Ստանդարտներն այդ կոչվում են օրենքներ, իսկ օրենքներն էլ երբեմն ծնվում են քաղաքական կամքից։ Քաղաքականությունը հնարավորինի արվեստն է։ Քաղաքագիտությունը ուսումնասիրում է այդ հնարավորությունները եւ այդ ճանապարհին պետք է բարձրաձայնվեն այն բոլոր հնարավորություններն ու խնդիրները, որոնք հանդիպում են մեր հասարակական կյանքում։ Հենց այդ հանդիպող խնդիրներից մեկն էլ այսօր կդառնա մեր քննարկման առարկան։ Խնդիր, որտեղ բախվում են մարդկանց իրավունքներն ու օրենսդրական նորմերը։ Բարև ձեզ։ Մոտակա 50 րոպեներին միասին կփորձենք պարզել, թե որտեղ է քաղաքականությունը, որտեղ է իրավունքը եւ որտեղ է լուսավոր կրթության սահմանագիծը։ Կրթական թեման, առաջարկվող բարեփոխումներն ու հասարակության ընդվզումն այս փոփոխված ծրագրերի դեմ այս օրերին մեծ թափ է ստացել, երևի թե հաշվի առնելով կրթական շրջանի սկիզբը։ Ինչ խնդիրներ կան առաջարկվող բարեփոխումներում եւ ինչի դեմ են բողոքում ծնողները։ Այսօր թեմայի շուրջ կզրուցենք ՀՀ ԱԺ Իմ քայլը խմբակցության падգամավոր Սոֆիա Հովսեփյանի, պատմության չափորոշիչները լրամշակող փորձագիտական խմբի ղեկավար Լիլիթ Մկրտչյանի, Այս կողմում իմ հյուրերն են ազգային ժողովի падգամավոր Գևորգ Պետրոսյանը եւ կրթության մշակույթի պատմաբան, պատմական գիտությունների թեկնածու դոցենտ Գուրգեն Վարդանյանը։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Ես առաջարկում եմ մինչ թեմային անդրադառնալը եւ մեր քննարկումը սկսելը դիտել տեսանյութ, որտեղ կներկայացնենք մեր եթերի կանոնները, կանոններ, որտեղ ներկայացված են այն սահմանագծերը, որոնք չպետք է հատվեն, կանոններ նաեւ, որոնք կարգավորելու են մեր եթերաժամանակը։ Առաջարկում եմ դիտել։ Առաջին փուլ։ Բանախոսներից յուրաքանչյուրին խոսելու համար տրվում է 2.5 րոպե ժամանակ։ Այդ ընթացքում բանախոսներին ընդհատել չի թույլատրվում։ Երկրորդ փուլ։ Հաղորդավարները ներկայացնում են հեռուստադիտողի կողմից ուղղված հարցերը, որոնց պատասխանում են հասցեատերերը։ Երրորդ փուլ։ Բանախոսներն ազատ են բանավիճելու եւ հակադարձելու միմյանց։ Ուշադրություն։ Եթերի ողջ ընթացքում արգելվում է հնչեցնել վիրավորական արտահայտություններ։ Առաջին նման սխալի դեպքում կհնչի նախազգուշացում ռեժիսորի կողմից։ Դուք թույլ տվեցիք վիրավորական արտահայտություն։ Երկրորդ սխալի համար նախազգուշացում կկատարեն հաղորդավարները, բանախոսին զրկելով արձագանքելու իրավունքից։ Երրորդ անգամ կանոնները խախտող բանախոսը ռեժիսորի կողմից հնչեցվող ազդանշանի ներքո պետք է լքի տաղավարը։ Խնդրում ենք լքել տաղավարը։ Դուք հատեցիք սահմանագիծը։ Դե ինչ, առաջին փուլի համար յուրաքանչյուր բանախոսի տրվում է 2.5 րոպե հարցին պատասխանելու համար։ Հարցը մեկն է եւ պատասխանում են բոլոր բանախոսները։ Վերջին շրջանում կրթական ոլորտը փոփոխությունների է ենթարկում եւ այդ փոփոխությունները խորքային են։ Շատ մարդիկ բողոքում են, շատ հասարակական կազմակերպություններ բողոքում են։ Եկեղեցու պատմությունն է հանվում դպրոցական առարկաների ցանկից, հայ գրականությունից հանվում է հայ բառը, որոշ հայ գրողներ, ովքեր եղել են մեր հայոց պատմության եւ գրականության ցանկերում, դուրս են բերվում, շակերտավոր ասած, լքել են մեր հայոց գրականության պատմությունը ցանկը։ Եվ բազմաթիվ այլ խնդիրներ, որոնք այս օրերին քննարկվում են, բարձրաձայնվում են հասարակական տարբեր շերտերի կողմից, արձագանքենք եւ պատասխանենք, գուցե հասկանալի լինի, թե ինչ է կատարվում, ինչ բարեփոխումներ են իրականացվում, եւ թերևս առաջին արձագանքելու եւ պատասխանելու իրավունքը ձեզ տրամադրենք եւ խնդրենք մեր ռեժիսորին, որպեսզի ազդարի այս պահին 2.5 րոպեի ընթացքը։ Խնդրեմ։ Բարև ձեզ։ Նախատեսվում են խորքային փոփոխություններ կրթության ոլորտում։ Կարծում եմ ոչ ոք չի հերքի եւ չի առարկի, որ այս փոփոխությունների անհրաժեշտությունը վաղուց զգացվում էր եւ կարիքը զգացվում էր։ Այժմ մեկնարկը տրված է փոփոխությունների, ուսումնասիրվել է աշխարհի առաջատար կրթական համակարգերի հիմքը, անխոս պահպանվել է լավագույնը մեր ձեռքբերումները, որը որ մենք ունեցել ենք, եւ որոշ փոփոխություններով հանդերձ ներկայացվել է մեկ նոր նախագիծ ու ծրագիր։ Եթե կան այս փուլում, պիտի ասեմ, որ սա դեռևս գործընթացի սկիզբն է, դեռ բավականին երկար ժամանակ ունենք անցնելու այս ամբողջը հաստատելու եւ վերջնական կետին հասնելու եւ կյանքի կոչելու համար։ Եվ սկսվել էր մի գործընթաց, երբ առհասարակ կրթության շահագրգիռ բոլոր կողմերին հրավիրված էր
իրենց դերակատարությունը, տեսակետը, ներդրումը ունենալու այս գործընթացում։ Ես մեծ հաշվով կխոսեմ միայն հասարակություն եւ հասարակական գիտություններ առարկայախմբի վերաբերյալ, կարող եմ ավելի այդպես կոմպետենտ իմ ներկայացնել իմ տեսակետը, պիտի ասեմ, որ այս պահին մենք ունենք 67 նամակներ, որոնք որ մենք ստացել ենք տարբեր կառույցներից, ուսուցիչներից, փորձագետներից եւ ուսուցիչներից, Այո, կան եւ դիտարկումներ, եւ առաջարկներ, եւ քննադատություններ, անգամ ամենասուր քննադատություններ, որոնցից որ երբևէ չենք ասել, որ մենք խուսափել ենք, փորձել ենք այս ամբողջից, բայց միևնույն ժամանակ ասեմ, որ կան բազմաթիվ դրական դիտարկումներ ու գովեստի խոսքեր եւ այս ամբողջից այսպես ռացիոնալը վերցնելով հենց այս պահին իրականացնում ենք լրամշակելու գործընթացը։ Քավլիցի երբեք չենք ակնկալել ու չենք ասել, որ սա կատարյալ, միակ, լավագույն, ամենալավ ներկայացված ծրագիրն է։ Եթե իրականում մարդիկ, ովքեր հոգատար են, սրտացավ են, ցանկանում են, որ տեսնեն կրթության մեջ որոշակի փոփոխություններ, ընդհանրապես ձեռքի բռնած, շնորհակալություն։ Խնդրեմ։ Շնորհակալություն այս հաղորդման հյուր հրավիրելու համար եւ ամենաշատ քննարկված թեմայի քննարկումը կազմակերպելու համար, որովհետեւ սա այն հենքն է, այսօր այն հենքն է դրվելու, որով պետք է փոխվի կրթության որակը։ Իրապես չափորոշիչները, որոնք որ կային եւ գործում էին, բոլորին հայտնի է, որ դրանք որակական փոփոխության ճանապարհ պետք է անցնեն եւ միևնույն ժամանակ այն չափորոշիչները, որոնք որ տարիներով մենք արդեն օգտագործել ենք, այս չափորոշիչները իրենց որակական եւ պահանջարկային առումով կորցրել էին կարծես իրենց որակականությունը։ Սակայն սա չի ամենևին մեզ ստիպում, որ մենք պետք է որակական փոփոխություն անվան տակ, փոփոխություններ բերենք, որ այսպես ասած հոնքը սարքելուն աչքնել հետը հանենք եւ մեզ պետք է իրապես այսօր խելք-խելքի տանք, գլուխ-գլխի տանք եւ ստեղծենք մի չափորոշիչ, որով այն վերջնարդյունքը, որոնք որ իրապես սահմանված են չափորոշիչների մեջ, այդ ճանապարհը իրապես գծվի։ Ինչումն է կայանում խնդիրը եւ ինչումն է անդադ դառնում քննարկման թեման, որ փիլիսոփայությունը, որը վերցրած է եւ որպես վերջնարդյունք, դա լավագույնն է եւ բոլորի կողմից ընդունված եւ առաջարկվածն է եղել։ Բայց անցնելու ճանապարհը արդյոք դա կհասցնի այդ վերջնարդյունքին թե ոչ, սա պետք է բոլորի մասնակցությունը լինի։ Առաջին անգամ է հանրապետությունում իմ գոնե կրթության ոլորտում այսքան տարիներ աշխատելուս ընթացքում առաջին անգամ է, երբ չափորոշիչ կամ ծրագիր է գրվում եւ դրվում է բոլորի դատին եւ պահանջվում, առաջարկվում, խնդրվում է, որ տվեք առաջարկներ եւ քննադատեք ոչ թե ոչնչացնելու համար, այլ շտկելու համար։ Եվ սա լավագույն պրակտիկան է նախ։ Սա պետք է մենք գնահատենք։ Միևնույն ժամանակ շատ կարևոր եմ համարում, որ նախարարությունը պատրաստակամություն պետք է ցուցաբերի այդ առաջարկներն ընդունելու եւ բարեփոխումները ողջամիտ ձևով անելու։ Եվ այս եզրագիծն է, որ անդադ քննարկման եւ խնդիրների է բերում։ Թերևս նախարարությունը ունի պատրաստակամությունը, բայց սուր քննադատությունների արանքում երբեմն հուզականություն իհարկե դրսևորվում է եւ սա մարդկային գործոն է եւ չի կարելի ուղղակիորեն ասել, որ չպիտի նախարարության կողմից այսպիսի վարքագիծ լինի, բայց միևնույն ժամանակ պետք է ըմբռնումով մոտենանք եւ քննադատելու հետ մեկտեղ կառուցողական առաջարկներ անենք։ Վերջ։ Շնորհակալություն ձեզ, պարոն Պետրոսյան։ Շնորհակալ եմ, նախ շնորհավորում եմ ձեր անդրանիկ հաղորդումը, հուսով եմ ձեր շնորհիվ հաղորդումը շատ կարճ ժամանակ անց կդառնա սիրված եւ սպասված։ Այ առաջինը սկսեմ հակադրվել հարգարժան բանախոսին, ով ներկայացնում է փաստորեն նախարարության դիրքորոշումը, ասում եք վաղուց է հասունացել այս փոփոխությունների անհրաժեշտությունը։ Ես օրինակ զարմանում եմ հեռուստադիտողը սա ոնց հանկալելու, այսինքն վաղուց էր հասունացել հայ գրականությունից հայ բառը հանելու, հայոց պատմությունից հայ բառը հանելու, եկեղեցու պատմությունը ջնջելու անհրաժեշտությունը, հա, ես օրինակ զարմանում եմ։ Ոնց կարելի է այդպիսի բան ասել։ Ընդհանրապես դա չի հասունանում նման բան։ Մենք, տեսեք, ընդհանրապես մշակույթը, գիտությունը, կրթությունը պետք է իրենց հիմքում իմ խորին համոզմամբ, սա իմ անձնական կարծիքն է, որին կարող են չհամաձայնվել հարգարժան բանախոսները եւ ընդհանրապես ունկնդիրները, բայց կրթության հիմքում պետք է դրվի 3 անկյունակարգ. ավանդական արժեհամակարգ, բանակ եւ հավատ, առաքելական եկեղեցու
առաքելական եկեղեցու ուսմունքի նկատմամբ։ Այս երեքը եթե մենք չենք պահում, մնացած ինչ ուզում անենք, սա կներեք, չեմ ուզում վիրավորել, որպես վիրավորանք մի ընկալեք, բայց ինչ որտեղ հեքիաթ է, ինչ որտեղ ուրիշ ժանրից է։ Եվ ինձ մոտ մի տեսակ տպավորություն կա, որ այդ հայկական, հայեցի ամեն ինչը մաքրելով հայի տակից Հայաստանում ուզում են հողը տանել։ Դրա համար ես անձամբ շատ բացասաբար եմ տրամադրված, նորից եմ ասում, սա չպետք է անցնել որպես որևէ մեկի հանդեպ վիրավորանք։ Այնտեղ կան մարդիկ եւ ես վստահ եմ, որ կան այդպիսի մարդիկ, ովքեր իսկապես իրենց աշխատուժը ուզում են ծառայեցնել հայանպաստ ուղղություններով, բայց ես գիտեք գլոբալ բաներից եմ վերցնում։ Հիմա այնտեղ կարող է ինչ-որ մի ծրագիր, ինչ-որ մի բաղադրիչ խելամիտ լինի, ասենք գործուն լինի, իրացնելի լինի, իրագործելի լինի, բայց ամենակարևորը հարգելիներս, եթե մենք հայ պատմությունից, հայ գրականությունից այդ բառերը հայը հանում ենք, այդ ի՞նչ է նշանակում։ Ժամանակից շուտ չենք ուզում կոսմոպոլիտիստ դառնալ, այդ գեոկ ինչ-որ չգիտեմ ինչ պատկերացումների ձեռքը գերինք դեր։ Մենք այո պետք է մասնակցենք աշխարհի կառավարմանը, ընդհանրապես աշխարհի գործերին, բայց երբեք չկորցնելով մեր ինքնությունը։ Իսկ մեր ինքնության կորուստը սկսվում է մեր դասագրքերից հայկականությունը վտարելով, մեկուսացնելով։ Շնորհակալ ենք։ Ես նույնպես միանում եմ շնորհավորանքներին Շնորհակալ ձեր ենք։ առաջահաղորդման եւ պետք է ասեմ, որ Գիտությունների ազգային ակադեմիայի գրեթե բոլոր ինստիտուտները միասնաբար մերժել են այս չափորոշիչները կապված տարբեր խնդիրների հետ, մերժել են նաեւ Երևանի պետական համալսարանի հայոց պատմության ամբիոնը, համաշխարհային պատմության ամբիոնը եւ մնացած ամբիոնները, մերժել են նաեւ դրա հետ միասին մանկավարժական համալսարանի հայոց պատմության ամբիոնը։ Հարցը կայանում է նրանում, որ այս նեոբոլշևիզմը, որը առաջ են քաշում ներկա կրթական ղեկավարները, արդեն ես վաղուց տեղյակ եմ, որ կատարվել է մի անգամ։ 1920-ական թվականներին, երբ որոնվում էր նոր չափորոշիչներ, որոնվում էր նոր բոլշևիկյան դպրոցի զարգացում, դիմեցին ամերիկյան եւ եվրոպական տարբեր, այսպես կոչված հոգեբանական եւ մանկավարժական դպրոցներին, որպեսզի նոր դպրոցը ստեղծեն, որտեղ բոլշևիկները իրենց ծրագիրը չունեին, հայեցակարգը չունեին։ 96 տարի հետո մենք վերադառնում ենք նույն խորքային, ինչպես նշեց, փոփոխություններին։ 30 տարի է փոխվում է հայ դպրոցը։ Հայ դպրոցը 30 տարի փոխվում է։ Այդ փոփոխությունները պետք է լինեն աստիճանական, համաչափ, այլ ոչ թե միանգամից խորքային բովանդակային։ Խորքային բովանդակային շատ կներեք, կատարվել է 1931 թվականից մինչև 1950-ական թվականները Իոսիֆ Ստալինի կողմից առարկայական դպրոցի ստեղծումն էր։ Առարկայական դպրոց, որը պետք է ծառայեր բռնապետությանը։ Եվ որ այդ դասագրքերը պետք է աստիճանական մշակման ենթարկվեն։ Եվ որ այդ դասագրքերը մենք չենք ասում լավն են։ Մենք ասում ենք դրա մեջ կան թերություններ։ Բարի եղեք այդ թերությունները քննարկեք մասնագետների հետ։ Եվ այդ մասնագետների հետ, որոնք իսկապես վաստակաշատ են։ Սկսած կրթական ոլորտից, վերջացած գիտական ոլորտին։ Տարբեր հարցերով։ Ձեր ժամանակը սպառվեց։ Կարծում եմ արդեն ճիշտ ժամանակն է անցում կատարել երկրորդ փուլին։ Երկրորդ փուլի ընթացքում դուք հարցերին պատասխանելու եք, որոնք տվել են Facebook-յան օգտատերերը եւ հեռուստադիտողները հետևելով մեր Facebook-յան էջին։ Հարցին պատասխանելու համար ունենալու եք մի քանի րոպե ժամանակ, հետագայում հարցը տրվելու է մյուս բանախոսին մեկ այլ օգտատիրոջ կողմից։ Ուրեմն, երևի թե սկսենք պարոն Պետրոսյանին ուղղված հարցից։ Պարոն Պետրոսյան, դուք 1 տարի է ակտիվ քննադատում եք ԿԳՄՍ նախարարին եւ նրա ընդունած որոշումները։ Ինչու որոշակի քայլեր չեք ձեռնարկում այդ ուղղությամբ։ Ես իմ կողմից ավելացնեմ եւ եթե ձեռնարկելու եք, ինչ քայլեր եք ձեռնարկելու, պարոն Պետրոսյան։ Facebook-յան օգտատեր Կարինե Գրիգորյանն է հարցնում։ Շնորհակալ եմ Կարինե Գրիգորյանին։ Տեսեք, այդպես չի, որ որևէ քայլ չենք ձեռնարկում։ Քայլերը տարբեր են լինում։ Քայլը նաև հենց քննադատությունը, կոնկրետ փաստերով։ Ես երբեք առանց փաստի չեմ խոսում։ Գիտեք, բացարձակ վիրավորելու նպատակ ցանկություն չկա, խնդրում եմ դա չգնահատել որպես վիրավորանք։ Բայց ես այդ անձնավորությունը չեմ վստահում։ Հասկանում եք, կրթության, գիտության, մշակույթ, սպորտ, ինձ մոտ հարց առաջանում։ Այդ մարդը ինչ կապ ունի կրթության հետ, նա ինչ ներդրում ունի գիտության մեջ, ինչքանով է ասոցացվում մշակույթի, առավել եւս սպորտի հետ։
Եթե մի մարդ 4 տող Հովանես Թումանյանից անգիր չի կարողանում անել, Էներ Հովանես Թումանյանից, չենք ասում ես իմ ասենք Բայրոնից կամ չգիտեմ Մարքսի կապիտալի այսինչ բաժինը վերարտադրի։ Հովանես Թումանյանից 4 տող չկարողացա անգիրանող մարդը։ Նա ոնց կարա ռեֆորմատոր լինի։ Ինչ ռեֆորմի մասին է խոսքը։ Մարդը շատ լավ գովազդում է դիմակ։ Երեք էլ հերոստացուցով դիմակ էր գովազդում։ Նրա ամբողջ առաքելությունը դա է այսօր։ Ես որպես գիտության, կրթության բնագավառի աշխատող, հələ մինչև падգամավորը 24 տարվա համալսարանում դասախոսական աշխատանքի ստաժ ունեմ։ Ես որպես հիմա գիտնական եմ ասում։ Ես չեմ զգացել այդ մարդու շունչը գիտության մեջ, բայց քայլերը պետք չի հասկանալ, որ ասենք ես տեթամ նախարարին ինչ-որ ֆիզիկական անհանգստություն պատճառեմ կամ իր դռները կոտրեմ կամ որոշ մարդկանց նման գնամ ձվեր շպրտեմ, ասենք հերոստանգերությունների դռների վրա, այսպես չի քայլեր արվում։ Եվ մենք գիտության ոլորտի մարդիկ ենք եւ մեր քայլերը պետք է լինեն կշռադատված, կոռեկտության սկզբունքին համապատասխան եւ ամենակարևորը արդյունք տան։ Հիմա տեսեք, հասարակ մի բան, հարգելի գործընկերներ, հարգելի բանախոսներ, հարգելի հաղորդավարներ, տեսեք, այս պահին մի քանի 100 կարծեմ արդեն 1000-ին հասնում մարդիկ գնացել են կրթության նախարարության դեմ, բողոքում են այդ մարդու դեմ։ Լավ, ասենք, եթե ինքը հրապարակային գործիչ է, չեմ ուզում բացարձակապես հիմա քաղաքականացնել, բայց հիշում եք, պարոն Փաշինյանը, երբ նոր էր ստանձնել վարչապետի պաշտոնը, ինքը հրապարակից հայտարարեց, ասեց, որ երկիրը պետք է կառավարվի ժողովրդի կողմից, հրապարակից։ Հիմա այդ ժողովրդի մի մասնիկը գնացել է իր արդարացի դժգոհությունը արտահայտել։ Բա պարոն նախարար, ես իրան շատ մի քիչ դժվար եմ այդպես ասում, ավելի շատ ասեմ նախարարի պաշտոնը զբաղեցնող անձ։ Ինչու՞ չես դու հարգում ժողովրդի կարծիքը։ Ենթադրվում է, որ դու եթե ռեֆորմատոր ես, դու ասելիք ունես։ Իչի բացատրի այդ մարդկանց։ Այդպես փախած մանգալով ոչի։ Հա, հասկացանք, այսօր արտոնալ մարդես քեզ հետախուզում չեն հայտարարելու։ Փոխաբերական իմաստով ասած, բայց կարելի է այդպես թքած ունենալ ժողովրդի կարծիքի վրա։ Ընդամենը վերջերս ամենաբարձր բալեր հավաքած երեխեքը դուրս են մնացել, եւ այդ մարդը տենց անհոգ վայելում է իր նախարարի կարգավիճակը։ Այդ երեխեքի ծնողները գնացել են իրանց տեղանտեղ տանջելով, չարչարելով, սրա նրա հետ վատամարդ լինես մի քիչ ժողովրդական լեզվով թույլ տվեք խոսան, այդ ակադեմիական ոճը թողնենք լսարանում, հա, գնացել մի կոպեկ վաստակ է բերել իրանց երեխեքի ուսման վարձ են տվել, որ դասախոսների մոտ պարապ են ընդունել, այնտեղ կանգնում ասում են դե շատ սրտերիդ մոտ մի ընդունեք, որ բայց ինչի՞ պիտի 18 բալ հավաքած երեխեն չընդունվի դիմորդը, չընդունվի համապատասխան բող։ Հիմա այս մարդիկ արդարացի դժգոհում են, մարդը սկի լայախ չի անում տեղից հելի մատ լսի իրանց։ Թող հենի վախենում է իրանց էց, ուրեմն դες չաշխատեիր, որ վախենայր ժողովրդի հետ հանդիպումից։ Շնորհակալ եմ։ Հաջորդ հարցը հնչեցնեմ, տեսակետ կա, որ նոր դասագրքերում պատմությունն աղավաղված է, արդյոք սա միտումնավոր վարվող քաղաքականություն չէ։ Նաիրա Քերոբյանն է հարցն ուղղել, խնդրեմ։ Պիտի սկսեմ գործընկերոջի շնորհակալություն ասելով, երբ որ բանավեճը մենք սկսելու ենք գործը անձից տարանջատելով։ Միայն ողջունելի է եւ կոչ եմ անում, որ բոլորը այս սկզբունքով առաջնորդվեն այս բանավեճում։ Այս պահին ընդհանրապես խոսում ենք չափորոշիչների մասին, ծրագրերի մասին օրինակելի, որոնք որ ընդհանրապես այսպես քարտեզագրում ենք վերջնարդյունքները եւ վերջնարդյունքներով տալիս ենք ծով ազատություն այն բոլոր հեղինակներին, ովքեր վաղը մյուս օրը կգրեն դասագրքերը։ Ինչ վերաբերվում է հային ու հայկականությանը կամ այդ կեղծարարությանը, պիտի ասեմ, որ հայոց պատմությունը գոնե միջին դպրոցի մակարդակում բովանդակային առումով փոփոխություն չի կրել։ Այստեղ խոսքը մեթոդաբանության մասին է։ Եվ պիտի ասեմ, որ հայոց պատմությունը ինքը կառուցվում է պետություն, ինքնություն, մշակույթ եւ համակեցություն մեծ գաղափարների եւ հասկացությունների վրա։ Եվ երկրորդը պիտի ասեմ, գիտեք, այստեղ շատ կարեւոր է, որ մենք այսպես հանրային կարող ենք շատ պաթոսախեղտ այդպես ճառեր ասել եւ այլն, բայց շատ կարեւոր է, երբ որ կոնկրետ մենք նստենք կոնկրետ հարցի շուրջ քննարկում ունենանք։ Ինչ վերաբերվում է պատմությանը, ես շատ շնորհակալ կլինեմ, եթե դուք ասեք, որ խեղաթյուրված է կամ փոխված է կամ չգիտեմ ինչ, ապա խոսենք ավագ դպրոցի մասին, որովհետեւ միջին դպրոցում պահպանված է բովանդակային առումով այս պահին գրված առարկայական ծրագիրը կամ այդպես ինքը ընդհանրապես չափորոշիչի մակարդակում է փոխվել, ընդհանրապես վերջնարդյունքները դարձել են չափելի։ Եթե դուք ունեք որևէ առաջարկ, որը կարծում եք, որ շատ ավելի լավն է, որ ավելի լավ, ավելի արդիական կդարձնի հայ դպրոցը, մենք ընդհանրապես շնորհակալ կլինենք, եթե դուք այդ առաջարկությունը անեք։ Ինչ վերաբերվում է կարծիքներին, փոխարենը պիտի ընդհանրապես մեկի մասին խոսեմ, օրինակ, հնագիտության ազգագրության ինստիտուտի տնօրենի կարծիքը, որը
հակառակը հակագիտական է համարել հայոց պատմության ամբիոնի կողմից ներկայացված կարծիքը։ Եթե կոռեկտության սահմաններում, այսինքն կարգի սահմաններում են գործել ու դա չեն հանրայնացել, չեն հրապարակել թերթերում տպել ու դրանից կարճելով, այսպես երկխոսություն ծավալել, այդ ուրիշ հարց է։ Սա գիտության Հակադարձել իհարկե կարող եք գիտության մի փոքր արդեն ավարտենք, որ հասցնենք նաև Ես մյուս շատ հարցերին շնորհակալ պատասխանել։ կլինեմ, եթե այս բանավեճը տեղափոխվի գիտության դաշտ, որից միայն կշահի գիտությունը, դրանից կշահի նաև դպրոցը։ Ցանկացած քննադատության ժամանակ երբեք չմոռանանք, որ մենք խոսում ենք դպրոցի մասին, որ մենք խոսում ենք աշակերտի մասին։ Այդ երկխոսություն չի էլի անձնական, շնորհակալություն։ Դուք շարունակեք, իհարկե երրորդ փուլում մենք բավականին երկար ժամանակ կունենանք հակադարձելու եւ լսելու ավելի մանրամասն, բայց հասցնենք նաև մյուս հարցերը հնչեցնել։ Այո, պարոն Վարդանյան, ձեզ հարց է ուղղել Մոնթե Խաչատրյանը, Facebook-յան օգտատեր։ Երբ կրթության նախարարությունը զբաղված է պատմության լրամշակելով, դուք պատմաբաններ եք, ինչու չեք ներգրավել process-ում եւ ինչու եք լռում, չհաշված մի քանի պատմաբաններին։ Այսպեսի հարց ունենք։ Պատմության ես նոր բացատրեցի պատմության ինստիտուտը, դրա հետ միասին ԵՊՀ-ն եւ մանկավարժական համալսարանը մերժեցին այս չափորոշիչները։ Ազգագրության ինստիտուտը եւ հնագիտության ինստիտուտը դա միայն կարող են ներկայացնել մի փոքր մասը հայոց պատմության, բայց ինչ վերաբերվում է ամբողջ հայոց պատմությանը հազարամյակների, ես տեղյակ չեմ այդ կարծիքին, նախ եւ առաջ ասեմ, հնագիտության եւ ազգագրության ինստիտուտի, դա նոր է այդ մասին խոսվում, ինչ վերաբերվում է դպրոցին, սկսած 1991 թվականից Պատմության ինստիտուտը մասնակցել է դպրոցական դասագրքերի ստեղծման աշխատանքին։ Ինչու հիմա չի մասնակցում։ Ներկայումս իսկ ով է հրավիրել։ Նեոբոլշևիկյան այս նոր նախարարությունը միայն կատարում է իր ցանկությունները իր ուզած փորձագետներին հրավիրելով, նույնիսկ չհայտնելով, գաղտնի պահելով փորձագետների կազմը։ Եվ այդ մասին մենք իմանում ենք պատահաբար։ Եթե պատահաբար չիմանանք չափորոշիչների մասին, ապա կմատուցեին մեզ այդ չափորոշիչները, պատրաստի վիճակում կասենք, տեսեք, մենք արել ենք աշխատանք։ Ինձ նոր հայտարարեց մեր զրուցակիցը, որ ազատ եք քննարկումներին մասնակցելու, առաջարկելու ձեր դիրքորոշումը, տեսակետը, այն նման առաջարկ եղել է ձեր։ Երբ առաջարկեն նոր չափորոշիչների ստեղծում, նորմալ, բոլոր մասնագետներին կհրավիրեն, եթե պետք է հնագիտության եւ ազգագրության ինստիտուտի այդ գիտնականները, նաեւ կրթության մասնագետները թող գան նստեն միասին մշակեն հին հնագույն պատմության չափորոշիչները։ Իհարկե պետք է, վերջ-վերջը խոսքը դպրոցի եւ երեխաների մասին է։ Մասնագետները բոլորը միանան մշակեն եւ նաեւ նոր եւ նորագույն պատմության ժամանակաշրջանի մասնագետներ, ոչ թե վերցնեն մի փոքր խումբ եւ այդ խումբը ինքը իրենով մշակի, ներկայացնի, ասի սա է եւ նույնիսկ մատ են թափ տալիս, ասում են չափորոշիչները պետք է ընդունվի։ Ուզեք թե չուզեք։ Կխոսենք, կշարունակենք զրույցը։ Հաջորդ հարցը ձեզ է ուղղված, հարգելի Սոֆիա, դուք իմ ընկալմամբ լինելով օբյեկտիվ պետք է վաղուց պահանջեիք այս նախարարի հրաժարականը, ինչու դա չեք անում։ Հովիկ Տեր-Ավետիսյան։ Շնորհակալություն հարցի համար։ Ինչու չեմ պահանջում նախարարի հրաժարականը, որովհետև անձի փոփոխությունը չի խնդիրը, այլ մոտեցումներն է, հա, խնդիր։ Այսպես ասեմ, այն ինչը որ այսօր որդեգրված է կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության կողմից փոփոխությունների առումով, մեծ հաշվով ես համաձայն եմ, սակայն այդ փոփոխությունները, որոնք որ պետք է արվեն, բացարձակ պետք է հենված լինեն արժեքների, մեր սկզբունքային արժեքների եւ արժեհամակարգի, ազգային նորմերի եւ տարերի պահպանման եւ հայոց պատմության բացարձակ, այսպես ասած, յուրաքանչյուր անկյան վերհանման եւ ներգրավման, որի մասին ես իմ կարծիքը հայտնել եմ արդեն մեր կողմից ստեղծված աշխատանքային խմբի քննարկման ժամանակ եւ կարծես թե աշխատանքային խումբը, չափորոշիչների մշակող խումբը աշխատանքային խմբի առաջարկներն ընդունել է։ Հիմա մենք սպասում ենք առաջարկների փուլի ավարտից հետո, երբ որ լրամշակվի եւ վերամշակվի եւ տեսնենք թե ինչպիսի փոփոխություններ կլինեն։ Իդեպ ասեմ, որ
չափորոշիչների այս քննարկման ընթացքում եւ ես եւ իմ գոլեգաները փորձել ենք հնարավոր լայն դաշտով ուսումնասիրել եւ կապ հաստատել բոլոր այն մասնագետների հետ, նաեւ գիտնականների հետ, ովքեր որ ունեն կարծիք նաեւ չափորոշիչներին դեմ տրամադրվածություն։ Եվ իրենց կողմից ստացել ենք մի շարք առաջարկներ, որոնք նույնպես ներկայացրել ենք, բացի այն, որ հորդորել ենք, որ իրենք անձամբ ներկայացնեն, այլ նաեւ մենք որպես ազգային ժողովի համապատասխան հանձնաժողովի անձինք ներկայացրել ենք նախարարություն եւ դեռ միևնույն ժամանակ կապված հայոց պատմություն առարկայի հետ, հայոց եկեղեցու պատմություն առարկայի հետ օրերս պետք է հանդիպեմ վեհապարի հետ, միասին քննարկենք այս առարկայում առաջացած խնդիրների մասին, որովհետև այս առարկայի շուրջ խնդիրը ծավալային տարիներով կա, այսինքն ստեղծված առարկայի առանձնացման օրվանից այս խնդիրները կան եւ կարծես անընդհատ բարձրաձայնվում է, բայց նորից մարում է։ Հիմա եկել է այն պահը, որ պետք է առարկան, ինչպես նախկինում մենք ենք անցել, համալրի մնացած առարկաների շարքում եւ հարցն է թե ինչպես է համալրվելու ամբողջական թե ընդամենը մի ֆրազայով կամ մի ինչ որ էպիզոդիկ մոտեցմամբ եւ այս դժգոհությունների մի ալիքը, որը կապված այս առարկայի հետ, պետք է դեռևս քննարկվի փոփոխությունների քննարկումները ես կարծում եմ որ նախարարությունը պարտավորվածություն կունենա եկեղեցու հետ միասին քննարկելու եւ իրենց միասին երկու կառույցներ որպես այդպեսին գտնելու լուծումները Եվս մեկ հարց կա Տիկին Հովսեփյանին, թերևս կոնսպեկտելով անդրադառնանք նաև այդ հարցին, դուք որպես ԱԺ պատգամավոր, արդյոք կիսում եք կրթության պատասխանատուների այս փոփոխությունները, որոնք նախաձեռնել են եւ այդ չափորոշիչները, որոնք ներդրվելու են դպրոցներում։ Արդյոք փոփոխությունները փորձակար չեն դառնալու մեր ապագա սերունդների համար, եթե կոնսպեկտեմ այսպես Լուսինե Գասպարյանի Facebook-յան հարցը։ Եթե ես ասեմ, որ կրթության նախարարության այն բաղադրիչով, որ չափորոշիչները պետք է փոխվեն, այս բաղադրիչով համաձայն եմ թե ոչ, այո, համաձայն եմ։ Բայց այն փոփոխությունը, որ այս պայն արված է, միանշանակ համաձայն չեմ եւ այս մասին առաջին անգամ չի որ խոսում եմ։ Եվ համաձայն չլինելով հանդերձ, ես չեմ գնում քննադատության միայն, այլ գնում եմ այն բանին, որ առաջարկներ եմ անում եւ գտնում եմ այն թիրախային, այսպես ասած, խնդիրները համապատասխան մասնագետների հետ քննարկելուց հետո առաջարկներ եմ ներկայացնում։ Առավել խնդրահարույց կդառնա, եթե այդ առաջարկները անտեսվեն եւ չընդունվեն, որը դեռ այդ փուլում չի հասել, այսինքն իմ վերաբերմունքը կառուցողական տարբերակով։ Իհարկե, միանշանակ եւ ասեմ ձեզ, որ ոչ թե հիմա որ իշխանական, այսպես ասած, падգամավոր եմ դրա համար, միշտ եմ այդպես մոտեցել հարցին, որովհետեւ վերջապես իշխանություն թե ընդդիմություն, սա մեր երկրի հենքի խնդիրն է։ Եվս մեկ հարց Առաքել Գևորգյանի կողմից, Տիկին Մկրտչյան, ինչու եք հայտարարում, որ Գիտությունների ազգային ակադեմիայի գիտաշխատողների հետ քննարկել եք ծրագիրը, մինչդեռ նրանց պաշտոնական հաղորդագրության մեջ դուք մեղադրվեցիք որպես հասարակության ապակողմնորոշվող անձ, ինչ նպատակ ունեք։ Այն մրցույթին, որ գնացել էի ես մասնակցելու ծիգի, ես նաև հարցազրույցի ժամանակ եմ այդ ասել, հանդիպել եմ ակադեմիայի ներկայացուցչի հետ, որի հետ ծանոթացել եմ հենց միջանցքում, որի հետ գոնե 10 րոպե մինիմում, որովհետև հերթը երկար էր, ուշացել էր, ունեցել են երկխոսություն իմ ստեղծած կամ գրած, իմ մասնակցությամբ ստեղծված աշխատությունների վերաբերյալ, այսինքն եղել է մեկ գիտաշխատողի հետ երկուսից, բայց մարդ ներկայացնում է պատմության ինստիտուտը, ասում է, որ ինձ ուղարկել են կարծիքի գիրքը ուղարկել են, որպեսզի ես ինքս կարծիք հայտնեմ գրքի վերաբերյալ եւ ինքը ներկայացրել է ինստիտուտի դիրքորոշում վերաբերում քննարկում։ Կարող եմ հետեւություններ անել։ Այո։ Տիկին Մկրտչյանից, եթե հանդիպում չլիներ միջանցքում այդ 10 րոպե խոսելու հնարավորությունը չունենայիք, դուք որպես փորձագիտական խմբի ղեկավար, արդյոք նախաձեռնելու եք որևէ հանդիպում, եթե պատահական ինչ-որ հանդիպում չլիներ։ Ում հետ հանդիպում։ Պատմաբանների, գիտաշխատողների։ Որ թեմայով։ Չափորոշիչների տարբեր թեմաներ։ Չափորոշիչների թեմայով ի վերջո գիտնականներ են, որոնք աշխատում են։ Գործընկերներ դեռևս հունիսի 15-ից չափորոշիչներ նախարարության կողմից դրված է բաց հանրային քննարկման եւ ես ինքս անձամբ նախարարության էլեկտրոնային հասցեն ուղարկել եմ գոնե իմ կարծիքով այն մարդկանց, ումը որ ես կարծել եմ նրանց կարծիքը վերաբերմունքը շատ կարևոր է, ում հետ պիտի ունենանք քննարկում, այսինքն ես ինքս անձնական նամակով եմ ուղարկել ու խնդրել, որպեսզի դիտարկումներ անեն, ուրիշ հարց է, որ դրանից ուղիղ 2 օր հետո տեղի ունեցավ այդ դիտարկումները Մամլո ասուլիսի միջոցով տեղի ունեցավ։ Այսինքն գործընթացը սկսվել է, բա ով է նախաձեռնել։ Նախարարությունը չի նախաձեռնել, բա մենք չենք նախաձեռնել, բա չենք ասել, եկեք նստենք, խոսենք, տեսնենք ինչ եք առաջարկում։ Երբևէ միջև հիմա
որևէ մեկին չափորոշիչները գրելու փուլում հարցրել են ինչ եք ուզում, ինչպես եք ուզում, թե պարտադրվել է։ Միջև հիմա գիտեք, միջև այժմ գրված չափորոշիչների հեղինակները ովքեր են, հարայնացված են դրանք, դուք այժմ բոլորի անունները գիտեք։ Ճիշտ ժամանակն է երրորդ փուլին անցնել, որտեղ գործելու է մեկ սահմանագիծ, իրար չվիրավորելու սահմանագիծը։ Դուք ազատ եք բանավիճելու, քննարկելու, երկրորդ եւ առաջին փուլերում կուտակված ձեր դիտարկումները հայտնելուն եւ ի վերջո բարի դրացիական քննարկում ունենալուն։ Դուք ազատ եք միմյանց հարցեր ուղղելու եւ Հարցեր չեն, որոշ նկատառումներ էլի։ Այդ տեսեք, Արգարժան բանախոս ասում է, եկեք անձերից վերանանք։ Արգելիներս մեր ամբողջ կյանքն է անձնավորված, ոնց թե անձերից վերանանք։ Ես Արայիկ Հարությունյանի որպես քաղաքացի նրա անձի դեմ ոչինչ չունեմ։ Ես նրա անձի դեմ այնքանով ունեմ, որքանով այսօր ինքն է ոչ բարով համարվում կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի պատասխանատուն։ Այդ իր օրոք չի որ դպրոցներում սեռական դաստիարակություն է մցվում, տարական դասարաններում։ Բա ում է թամ ասեմ, Բուտրոս Ղալի։ Ինքը չէ որ նախարար նշանակվելու հաջորդ օրը մանկավարժների հետ հրավերք արեց։ Դուք այդ կամահնական, այդ վիրավորական դիմացինին ուղակի մանկավարժը նեցեր խոսում, որ ստիկաներ եք 1000 անգամ ես զբաղմունքը երբեք չեմ ծաղրում, ոնց որ կաչագարի հետ խոսար։ Այդ նույն Արայիկ Հարությունյանն էր։ Այդ Արայիկ Հարությունյանի հիմնարկի դեմը չի հիմա հազարավոր մարդ հավաքվել։ Կներեք, այսինքն մենք ոչ թե այստեղ անձը վիրավորելու խնդիր ունենք, հարգելիներս, եկեք ճիշտ հասկանանք։ Եվ հետո դուք որ ասում եք չի հրավիրել է։ Դա ծանոնդա ինչ է հրավիրել։ Նախկինում կան, ասենք, գիտեք, որոշակի ծրագրով, այսպես ասած, հաստիկային մասնակիցներ պետք է լինեն։ Եվ հետո ասում եք գայեք, ինչի՞ պիտի գային, պետք է ասում եմ հաստիկային հրավերներ լինի, կոնկրետ ասենք պատմության ինստիտուտից այսքան մարդ, համալսարանից այսքան, մանկավարժական համալսարանից, ոչ թե մարդը պիտի նստի, սպասի երբեք։ Եվ հետո ասեմ ինչի չեն հրավիրում։ Ես իհարկե որևէ մեկի անձը նկատի չունեմ, բայց հավանաբար այդ գրողների մեջ մարդիկ կան, որոնց կենսագրությունը պատմագիտության մեջ դա տապանակարի երկտողը հիշեցնով երկու բառով։ Դրա համար ամաչում եմ որ գանտենան ովքեր են այդ բանագրում։ Ինչի հրավիրեն դրան հայտարար։ Եվ հետո մի բան է Պետրոսյան։ Դուք զգուշացում եք։ դե ո՞նց կա։ Դուք թույլ տվեցիք վիրավորական արտահայտություն։ Առաջին զգուշացում Բայց վիրավորանքը ես ասեմ, իհարկե հարգում եմ ձեր կանոնները, վիրավորանքը նախ դատարանն է գնահատում։ Երկրորդ վիրավորանքը պետք է ունենա կոնկրետ հասցեատեր։ Ես որևէ մեկի անձի վերաբերյալ որևէ վիրավորանք չեմ հնչեցրել, բողոքարկման մեխանիզմ չկա, չեմ բողոքարկում, բայց թույլ տվեք մի բաներ ասեմ։ Մեր եթերում մեր կանոնները։ Եկեք ասենք քննարկումների հրավիրեն։ Ուրեմն ոչ մի քննարկում էլ չկա եւ չի եղել։ Որովհետեւ վարչապետը Նիկոլ Փաշինյանը մի քանի օր առաջ ասաց, ես տեղյակ եմ եւ այդ չափորոշիչները պետք է անցնեն։ Կապացուցեմ դա ես եթե պետք է։ Օգոստոսի սկզբին։ Ասաց ես տեղյակ եմ եւ պետք է անցնեն, այսինքն այս երկրում արդեն կրթության ոլորտն են դնում պետի տակ։ Ինչ քննարկման մասին է խոսքը։ Պարոն Պետրոսյան, եթե կարելի է այդ առումով ես թույլ տվեք խոսեմ, հատուկ ես այդ հարցը բարձել եմ պարոն Փաշինյանի հետ։ Այո, չափորոշիչների փոփոխությանը եւ պարոն Փաշինյանը եւ կրթության նախարարությունը եւ մենք բոլորս վստահ եմ, որ պատրաստ ենք եւ որ չափորոշիչները պետք է փոխվի։ Այն չափորոշիչները, որոնք որ վերջնարդյունք է սահմանված, այս չափորոշիչի վերջնարդյունքը շատ մասնագետներ էլ, հենց գիտնականներ էլ հավաստիացրել են, որ այո վերջնարդյունքում մենք պետք է ունենանք այդ գիտելիքներն ունեցող քաղաքացի։ Ես ավարտեմ, եթե ժողովրդի 95%-ը խաբար չի ինչի մասին եք։ Ես դրա համար եմ, այսօրվա քննարկումներից մեկը նաև ժողովրդի 90%-ին տեղեկացնելու համար է։ Վերջնարդյունքը որպես այդպեսին, որը սահմանված է, այսինքն չափորոշիչ կոչվածը, որը սահմանված է, ինքը բավականին լավն է եւ որոշակի փոփոխությունների կարիք ունի, որպեսզի առավելագույն, այսպես ասած, փայլուն չափորոշիչ դարձնենք։ Բայց խնդիրը մենք ասում ենք այո փոփոխությունների չափորոշիչներին, բայց չգիտենք թե ինչ փոփոխությունների են գնում։ Հիմա ես ասեմ, փոփոխությունը գիտենք ինչի ենք գնում, փոփոխության գնալու ճանապարհը երբևէ նպատակը գիտենք ինչի ենք գնալու եւ ինչ քաղաքացի ենք մենք կերտելու։ Գնալու ճանապարհը երբևէ որևէ կերպ անգամ մասնագետները, հա, այսպես ասած, միայն նեղ մասնագետները կիմանան գնալու ճանապարհի խորթուբորտությունները, հա։ Բայց հայրենասիրությունը ուր է։ Հայրենասիրությունը այդտեղ, այդ չափորոշիչների եմ ես խոսում, որ գնալու հայրենասիրություն ենք դաստիարակել։ Դա չի աշակերտը։ Դուք բողոքում եք ճանապարհի դեմ, այսինքն նպատակն արդարացի է, բայց սա ճանապարհով են գնում։
այս պատերազմող երկրի հայրենասեր առաջերտին քաղաքացի դաստիարակելն է։ Քալիցի որևէ մեկը չի Ոչ մեկը չի ասում արդյունք ենք ուզում տեսնել։ Որևէ մեկը որ ասում եք։ Ինչ Հələ բան է չսկսած ինչ ձեր վերջնարդյունքի մասին դա։ Գործընկերներ ջան, այ 3 փուլով է գնում, հա չափորոշիչ է մշակվում, հետո ծրագիր, որի հենքով ստեղծվում Հիմա է ո՞ր փուլում եք գտնվում, ասում Հիմա ժողովրդի ծրագիրը Մենք ներկայացված է, սկզբնական փուլում որը ենք, այո եթե խոչընդոտվում է, խոթաններ ունի մի շարք, եւ այս ծրագիրը վերջնարդյունքը բավականին լավ վիճակում է։ Ծրագիրը պետք է մենք բարելավենք լավ, որից պետք է բխի դասագիրքը, որի մասին դեռ խոսք չկա դասագրքի մասին։ Այսինքն այս համարական հայտ է, որ կա նպատակ, որ նա հրացնում է։ Պատահական չսկսեցի 20-ական թվականների վերաբերյալ, բայց ես կվերջացնեմ Ալեք կվերջացնեմ Մռավյանի խոսքերով, Ժողլուսկոմի կոմիսարի խոսքերով։ Գիտեք նա ինչ ասեց, որքան էլ մենք ձգտեցինք մտցնել Դալտոն մեթոդ, կոմպլեքսային մեթոդ եւ մնացածը մեր ուսուցիչը իրենով կառավարվեց։ Նա շատ ճիշտ եք Ռաֆի էր դասավանդում։ Նա Ժուլի Վերն էր ասում կարդացեք արկածախնդրության համար։ Հայրենասիրություն էր դասավանդում։ Որքան է ձգտեցին 10 տարի։ Այսօր տրված է ազատությունը։ ես հավելեմ։ Մի րոպե ես մի բան էլ ասեմ, հետո դուք կշարունակեք։ Դուք երբ որ խոսում եք ինքնության մասին, 20-րդ դարի սկզբի ինքնության մասին, դուք նկատի ունեք ազգային արտադրական շարժումը, դուք խոսում եք ինքնության մասին, դուք խոսում եք 20-րդ դարի վերաբերյալ կամավորական շարժում չեք տալիս։ Ճիշտ չեք ասում։ Ցեղասպանության վերաբերյալ ցեղասպանությունը դիտարկում է ոչ թե պահանջատիրության տեսակետից, համակեցության տեսակետից է դիտարկում։ Նոր ասեցիք Է դուք ինքներդ եք վերլուծությունը ներկայացնում ու ասում, այո, ոչը որն է, այսքան փաստաթուղթ կա, խոսում են, բացենք, պետք է դանցնենք։ Շնորհակալություն։ Ես իրատես մարդ եմ, հիմա կարող անդեղից էլի տարօրինակ ձայնը գա, բայց ես սկզբանե ասում եմ ոչ մեկի չեմ վիրավորում, բայց փիլիսոփայություն բոլորս էլ ուսումնասիրել ենք անկախ մեր հիմնական մասնագիտությունից եւ հիշում եք այդ կանոնը մասնա ամբողջ չի, չէ՞։ Հիմա ես օրինակ որպես համալսարանական ուզեմ գնահատեմ այս նախարարի եւ իր աշխատակազմի, ես բոլորին չեմ ասում, խոսքը քաղաքականությունը մշակողների ոչ թե քաղցառաուների մասին է, որ իսկապես մարդիկ կոպեկների գնով ազնիվ ծառայում են։ Դրա իրանց մասին չի։ Այս նախարարի գործունեությունը նրանք համալսարանի մասշտաբով, համալսարանի դասախոսների ծանրաբեռնվածությունը կրճատվել է, աշխատավարձը իջել է, նույն տանջանքը մնացել է, անունը դրել են ինչ-որ կանոններով, կուրսային են հանում, երեխեքին ուսանողին կտրում են գրիչից տետրից, ինչի մասին է, կաները կանոնա մշակե, ասում է դասատուն պիտի ուսանող աշակերտին զուգարան տանի, ասում է դասարանից չի կարելի դուրս գալ, բացառությամբ անհրաժեշտությամբ, դե պարզ է ինչի մասին է, չի թալու տոլմա փաթաթի աշակերտը, տեթա զուգարան, ասում է ուսուցչի հսկողությամբ, ուսուցչին են որ նախկինում կար են, վարորդը նաև հսկիչ են տրանսպորտի մեջ որ խփում էին պատին, հա, հիմա ուսուցիչը նաև զուգարանի ուղղությունից է, սա չի ձեր նախարարի։ Պարոն Պետրոսյան, թույլ տվեք, եթե կարելի է ես էլ հա խոսեմ, քանի որ տեսեք, որևէ մեկը այստեղ երևի թե բացի ինձանից չի կարող խոսել առաջին դասանի երեխայի դպրոց մտնելու եւ այդ խնդիրների մասին, որովհետեւ որպես հոգեբան 13 տարի աշխատել եմ դպրոցում եւ այդ դժվարությունները, որոնք ունեն առաջին դասարանցիները, ուսուցչի հետ համատեղ նաեւ հաղթահարել եմ։ Առաջին դասանի երեխան առանց համավարակել, առանց որևէ խնդրել, երբ որ առաջին հենց ժամանակահատվածում պետք է գնա պետքարան, ուսուցիչը անկախ ամեն ինչից պետք է ուղեկցի այդ երեխային մինչև կանոնները սովորի։ Դասը թողնի եւ տանի, այո, որովհետեւ բերեք չմոռանանք, որ մենք այսօր ներառական կրթություն ենք իրականացնում եւ շատ երեխաներ ունեն կրթության առանձնատուկ պայմանների կարիք եւ այս երեխային պետք է պարտադիր ուղեկցվի, իսկ ծնողը դպրոցում չի գտնվում։ Սրանով փոխելու եք որ դպրոցում տակ։ Թույլ տվեք, խնդրում եմ, եթե դուք տանում եք անձնական վիրավորանքների դաշտ, ես հիմա ուզում եմ հաջորդ հարցը տալ։ Արդյոք հենց հանրակրթական դպրոցների, առհասարակ դպրոցների շինարարական այս ծավալային աշխատանքներ երբևէ դուք տեսել եք։ Միայն այս տարվա ընթացքում 100 դպրոց է հիմնանորոգվել, վերանորոգվել եւ որոշակի կոսմետիկ վերանորոգումների անցել։ Արդյոք դուք մինչ
ինչ օրս տեսել եք նման դպրոցներ։ 25 դպրոց միայն 2025 թվականին կառուցվում է։ Չհաշված 19, այո, 25 հիմնանորոգման եք ներկայացնում որ Չէ, երբ որ ասվում է որ դպրոցների վիճակը, ես խնդրում եմ բերեք Ես նկատի ունեի նյութատեխնիկական բազան։ Նյութատեխնիկական, եթե մենք այսօր ունենք գյուղեր, որ դպրոց չուներ եւ այդ դպրոցում մենք նոր կառուցում ենք դպրոց այդ գյուղում, ապա նյութատեխնիկական բազայի մասին 1 տարում հնարավոր չի Եղած դպրոցների մասին։ Եղած դպրոցներում Քանի որ մենք խոսեցինք այն մասին, որ գնահատումներ եւ կարող եք արդյունքը ասել, մինչեւ 2019 թվականը, չեմ ասում 18-ը, 19 թվականը եւ 19-ից մինչեւ 20 թվականը ինչ փոփոխություններ կրեն նյութատեխնիկական բազայում։ Կորոնավիրուսի պայմաններում Այո։ 14 դպրոցում հավաքվում էր համակարգիչներ, որովհետեւ դա բաժանվեր դպրոցներին։ Դպրոցներին չէ, երեխաներին տանը սովորելու համար։ Երեխաներին։ Իսկ նույն այդ ժամանակ հասկանալի է, պարգևավճարներ են։ Ես նորից եմ ես առաջարկում եմ այս պահին որևէ կերպ ձեր երեխայի համակարգիչը չի գնել պետությունը, դուք եք գնել որպես ծնող։ Եվ այն ինչը որ հավաքվում է, ով չուներ դրա համար հավաքվում էր որ նվիրվեր երեխային եւ խնդրում եմ բերեք քննադատությունը պետք է ունենա կոռեկտություն եւ կառուցողականություն պետությունը զբաղվեց արդեն մենք չգիտեինք որ կորոնավիրուս է լինելու եւ մի ընտանիքում որտեղ կա 4 երեխա որոնք սովորելու են 2 կամ 1 համակարգչով չեն կարողանալու ունենան խնդրեմ ուզում էիք արձագանքել Հա շնորհակալություն բայց մի քիչ ավելի վաղուց մեր խոսակցությունից պիտի արձագանքեմ միջև սրան անդրադառնալը նախ Հարգարժան գործընկերոջ հարցադրումներին եմ ուզում անդրադառնալ, որ մի շարք հարցադրումներ արվեցին ու ինձ հերթ չհասավ խոսելու։ Սկսենք նրանից, որ ներկայացվեց ամբիոնների կարծիքները, չափորոշիչները մերժելու կարծիքների ներկայացման մասին։ Հարց. ինչու են մերժում, որ հիմքով, արդյոք այստեղ չկար բացարձակապես օբյեկտիվ որևէ դրական ձեռքբերում, հետո նոր խոսելով բացասականների մասին։ Մի անգամ ես ասել եմ, որ իմ գործընկերներն էլ կհավաստեն որպես կրթության ոլորտի ներկայացուցիչներ լինելով, որ երբ որ կարծիք ենք տալիս որևէ աշխատանքի մասին, անգամ կուրսային աշխատանքի, նախ խոսում ենք, կարևորում ենք դրա դերակատարության, ուժեղ կողմերի եւ այլնի մասին, հետո նոր ասում ենք սակայն այնուամենայնիվ ու սկսում ենք ասել թերությունները, բաց թողումները, որոնք որ պիտի շտկվեն։ Միանգամից սկսվել էր սակայնից Այո, միանգամից մերժումից հաստատումից, թեև այնտեղ կան դիտարկումներ, որոնց մեծ մասին մենք գրավոր պատասխան արդեն ուղարկել ենք կամ գուցե ուղարկի նախարարությունը, այսինքն արդեն ստացել են։ Առաջարկում եմ սովորենք լավին լավ ասել, վատին վատ ասել։ Ես իսկապես ասացի, որ կներեք ավարտեմ նոր էլի այստեղ, որովհետև ես բազմաթիվ անգամներ նշեցի, որ ամենևին չենք ակնկալել ունենալ բացարձակ լավագույն իդեալական տարբերակ։ Ի վերջո սա ընդամենը նախագիծ է եւ դեռևս ոչ մի երեխայի ճակատագրի վրա հետք չի թողել։ Մեր ժամանակը արդեն շատ քիչ է։ Ես ուզում եմ շատ կարճ խոսեմ հայրենասիրության մասին, խնդրում եմ հայրենասիրության մասին խոսեմ։ Ըստ ձեզ ինչ է ճանաչել պետության սահմանները, իմանալ հոգևոր նյութական մշակույթը, դառնալ դրա պահպանողը, սուտ չխոսել, չզրպարտել եւ այլ, այս վերջնարդյունքները արդյոք որպես այդպիսին չափելին հայրենասեր չեն դարձնում մարդուն, քաղաքացի չեն դարձնում մարդուն, թե պիտի անդադար լինի հայրենասիրություն։ Այո, բովանդակության մեջ բազմաթիվ անգամներ կլինեն, տեքստի մեջ կլինի հայրենասիրություն բառը, որը որ կգրի այն մարդը, ով որ գրելու է հետո։ Մենք ընդհանրապես նախագծի, այն էլ քարտեզագրած նախադասությունների մասին ենք խոսում։ Այս պահին գործող չափորոշում արդյոք կա հայրենասիրություն բառը, հարց։ Հարցը ես կարող եմ պատասխանել այսպես. նախ եւ առաջ, դուք խոսում եք չափորոշիչները ուղարկել եք ամբիոններին Ճիշտ է։ Չէ, ես չեմ խոսում ուղարկել ենք ամբիոներին, ես խոսում եմ որ անձնական նամակ եմ ուղարկել։ Նախարարությունն է ուղարկել պաշտոնապես։ Անձնական նամակը դա պաշտոնական է։ Չէ, նախարարությունը ուղարկել է անձնական նամակը դա ԵՊՀ հայոց պատմության ամբիոնին է ուղարկել։ Հիմա դուք ինձանից պաշտոնական պատասխան եք հակականում, թե դուք անձնական նամակ ուղարկել եք պատմության ինստիտուտին, չափորոշիչների Ոչ, ես չասացի որ ուղարկել եք։ Կամ եթե ինչ-որ մի բան ուղարկել եք, ձեզ հրավիրել են, չէ՞։ Ժամանակին դուք ուզեցել եք հանդիպեք Արտակ Մովսեսյանի հետ։ Հայոց պատմության ամբիոնի
Վարիչի հետ։ Ես մշտապես եմ ուզել, Եթե ոչ թե ուզել եք ժամանակին։ հանդիպեիք, Որ հանդիպեիք քննարկեիք Եթե ներկայացրել բացասական Բացասական դիրքորոշումը հետո է ներկայացվել։ Բացասական դիրքորոշումը ներկայացվել է հուլիսի 22-ին, երբ որ արդեն ամեն ինչը հրապարակի վրա էր։ Երբ որ հայտնի էր, թե ինչ է տեղի ունեցել 2017-ից 19 թվականներին կապված թուրքական չափորոշիչների հետ միասին Այդտեղ հարցն է, ինչ է տեղի ունեցել 2017 թվականին երրորդ կողմի կողմից Եվրամիության կողմից կազմակերպվել է մի ծրագիր, որին որ հանդիպել են մասնագետները եւ որին հրավիրված եմ եղել որպես Հայաստանի ներկայացուցիչ, նաեւ ես։ Տեղի ունեցել դասագրքերի վերլուծություն, կատարված աշխատանք, որի վերաբերյալ իդեպ 2000 Հենց այդ հանդիպումն է, որ մեղադրվում էի ստեղծված ստեղծված վերլուծության մասին է խոսքը, բայց ես ուզում եմ նաև խոսել այդ կատարված աշխատանքի տեսանելիության մասին։ 2017 թվականին Երևանի Պետական համալսարանում կազմակերպվել է գիտաժողով մեծ միջազգային 40 երկրներ եկել են ու մասնակցել են քննադատել էր այդ Դե հիմա շատերը կարող են քննադատել ու հերքել խոսքը դրա մասին, ինչու պետք չի ամբողջը խառնել իրար։ Ինչ է ներխնդիրը, էլի դա ենք ուզում Չէ, բայց դու կոնկրետ հարց եք հնչեցնում, այդ թուրքերի մասնակցությունը, այդ թուրքերի մասնակցությունը, գործունի հայոց պատմության շարադրանքի մասնակցությունը։ Չէ, իրենք բացարձակապես կապ չունեն, իրենք իրենց դասագրքերն են վերլուծել։ Չափորոշիչների հետ ընդհանրապես կապ չունեն եւ մի խեղաթյուրեք ամբողջը։ Եթե ուզում եք նրա մասին խոսենք, հետեւաբար բազմաթիվ անգամներ ասել եմ, հրավիրվեք հեղինակներին, հրավիրեք համապատասխան միջավայր եւ մենք կարող ենք խոսել։ 2019 թվականին ինչ էր։ Ոչ մի բան չի եղել, 2017-ին մի աշխատություն է հրատարակվել, որի մասին աշխատությունը ինձանից շատ լավ գիտեք եւ դուք ինքներդ կարող եք բարձրաձայնել։ Եվ այդ աշխատության մասին բազմաթիվ անգամներ խոսել եմ եւ Երևանի Պետական համալսարանի կոնֆերանս դահլիճում, որի ժամանակ հրավիրված փորձագետը ինքն է պատասխանատուն, ինքն է ներկայացրել այդ մասին։ Երկու անգամ դրանից հետո տեղի է ունեցել։ Դուք ինքներդ հիմա կասեք, երբ որ ես կավարտեմ։ Երկու անգամ դրանից հետո տեղի ունեցել ծրագրի ներկայացում ու դեռ ավելին հարգելի գործընկերներ Մամուլի ակումբում տեղի է ունեցել, որի գոնե YouTube-յան տեսագրությունը պահպանված է մի աշխատություն, որին հրավիրված են եղել պարոն Աշոտ Մելքոնյանը, պարոն Արտակ Մովսիսյանը, պարոն Էդիկ Մինասյանը եւ պարոն Ազգային ինստիտուտի ներկայացուցիչը եւ մյուս փորձագետներ, մեկ պատմության ուսուցիչ Վահրամ Թոքմաջյանը որպես պատմաբան եւ Մարիա Կարապետյանը, ով որպես այդ աշխատության մասնակից ու ղեկավար է հրավիրված եղել եւ հաղորդավարը ինքն է բարձրաձայնում, ասում է հայ-թուրք պատմաբաների կողմից տեղի ունեցող վերլուծություն է կատարվել եւ ամբողջ աշխատանքը Մարիայի դիմացը դրված է, այսինքն եթե հասելիք ունեք, եթե հարց ունեք, մենք բազմիցս ասել ենք, չենք հրաժարվել դրանից, եկեք, գիտական երկխոսություն է, նստենք, խոսենք։ Փաստենք, որ թուրքերը ամենևին կապ չունեն սրա հետ։ Ինչ երկխոսության մասին է խոսքը, երբ որ հայ պատմաբանների մի քանի սերունդ հրաժարվում էին թուրքերի հետ հանձնաժողով ստեղծելու մասին, պատմության հարցերի վերաբերյալ։ Ինչ է քաղաքականություն խառնում։ Ես քաղաքականություն չի դա։ Բա ինչն է խառնում։ Հետագայի սերունդների խնդիրը։ Ճիշտ եք ասում։ Հիմա ուզում եք ասել, Պարոն Վարդանյան, ես մի բան ասեմ ու վստահեցնեմ ձեզ, հա, նախ մենք պետք է տարբերակենք չափորոշիչ ծրագիր դասագիր իրարից, որը ցավոք այսօր մեր հասարակության 99% այդ թվում նաև ուսուցիչները չեն տարբերակում, եւ մինչ օրս չափորոշչային ուսուցանում չի եղել դպրոցներում, սա մեկ մեր համար լուրջ խնդիր, եւ երկրորդը վստահեցնեմ ձեզ, որ ես չգիտեմ ինչ ուսումնասիրություն ա եղել թուրքերի հետ է եղել, ադրբեջանցիների հետ է եղել, թե ում հետ է եղել, այս ամեն ինչը պատմաբանները նշում են, որ Արևելյան Անատոլիայի վերջո եզրույթն է օգտագործել, որը անընդունելի է, չէ՞։ Ինչ ուզում է ուսումնասիրած լինեն, սա ոչ։ Մի րոպե։ Հայ պատմաբանները վերլուծել են հայկական դասագրքերը, թուրք պատմաբանները վերլուծել են թուրքական դասագրքերը։ Եզրակացությունը, որ
իրենք ինչպես գրում են իրենց դասագրքերում, օգտագործված է այդ տերմինաբանությունը։ Մենք ինչպես գրում ենք մեր դասագրքերում, օգտագործված է այդ հայկական լեռնաշխարհը տերմինաբանությունը։ դուք պահպանել եք։ Բազմաթիվ, ինքը շատ հեշտ է։ Գիտեք, աշխատության մեջ ընդհանրապես կարելի է հավաքել ու տեսնել քանի անգամ է այդ բառը բերում ու ցույց տալիս։ Քանի անգամ է բերում մեր պատմության չափորոշչի առարկայի ծրագրի հետ գործ չունի եւ չի կարող ունենալ մի բերեք այդ ամեն ինչը եւս մի 100 հոգու լսեցրել Հարավային Կովկաս հասկացողությունը երբ որ պատմություն առարկայի մեջ չի կարող օգտագործվել վստահեցնում Մենք խոսում ենք չափորոշիչների մասին, դուք ձեռք Չափորոշիչի մեջ չի փաստաթուղթը կարող եք Մեր ժամանակն արդեն սպառվում է։ Ես այս պահին հանրակրթական պետական չափորոշիչ պետական Եվ ինչքան Ժամանակն արդեն սպառվում է, բայց ես վերջին հարցով ուզում եմ ամփոփենք եւ բոլորդ խոսելու հնարավորություն կունենաք շատ կարճ։ Առաջարկվեց, որ ճանապարհը սխալ է ընտրված։ Եթե անգամ նպատակը վեհ է բարձր է, բայց սխալ ճանապարհով է գնում, որովհետև չեք ներգրավել մասնագետներին, կառույցներին, պաշտոնական հրավեր չի եղել մասնակցության, հաստիկային հրավերի մասին է խոսքը։ Սխալներ են դրանք արդյոք, շտկումներ կլինի երկխոսություն, կլինի առողջ քննարկումներ, որպեսզի մենք այստեղ երբ հավաքվենք, հնչեցվեն անուններ, որ մարդիկ մասնակցել են։ Գոնե մասնակցելով կարողանան ես դիրքորոշումը։ Մեր թիմի կատարած աշխատանքի հետ կապված կարող եմ ասել, մենք ունեցել ենք ի սկզբանե ասեցի 67 նամակներ ենք ունեցել փոխադարձ նամակագրական կապ անմիջապես փորձագետների հետ։ Մի մասի հետ անձնական հեռախոսազանգ եւ Zoom հանդիպումներ է տեղի ունեցել, ում հետ կապված որ չենք ունեցել այդպես հասկանալի ինչ որ բաներ։ Կարևոր կառույցները ի սկզբանե մերժել են, ի պաշտոնե մանկավարժական համալսարանն է ունեցել նախարարությունը մանկավարժական համալսարանին է ուղարկել փորձաքննության եւ մանկավարժական համալսարանը ուղարկել է գրավոր կարծիք, այսինքն եթե իրենք ցանկություն ունենային մեզ հետ որևէ քննարկում կազմակերպելու, կարծում եմ այդ նիստին, որ իրենք հրավիրել էին, մեզ պիտի հրավիրեին։ Իդեպ մի քանի կառույցներ իրենց ներգրավելու։ Հիմա ով որ ինձ զանգել է, գրել է, այսինքն նախաձեռնությունը իրենցից պետք է լինի։ Չէ, նախաձեռնությունը արդեն եղած է, այդ որ ասում եմ հունիսի 15-ից դրված է ու հրավիրել ենք, հենց դրա մասին է։ Չկա որևէ միջև հիմա որևէ գիտնական, որևէ լրագրող, հաղորդում, քննարկում, չգիտեմ, որ ինձ դիմել են, հրավիրել են թիմին քննարկման, մենք մերժել ենք, հրաժարվել ենք։ Պաշտոնական ապացույցի համար շնորհակալ ենք ձեզ, խնդրեմ։ Ես շնորհակալություն եմ հայտնում այս քննարկման ժամանակ եւ եւս մեկ անգամ պետք է փաստեմ, որ մենք ունենք լուրջ խնդիր, վերաբերմունքային խնդիր անձերի շուրջ, որի արդյունքում տուժում է անգամ հանրակրթությունը։ Եվ ցավով եմ ասելու, բայց մեր վերաբերմունքը կապված մի շարք process-ների հետ, կարծես թե գալիս է արդեն դպրոց։ Եվ ես խնդրում եմ ձեզ, որպես գիտնականի, ուղղակիորեն, պարոն Վարդանյան, ինչու եմ հիմա դիմում ձեզ, խնդրում եմ որպես գիտնականի, որ եթե ունեք դուք առաջարկներ եւ դուք հոգացավություն եք ցուցաբերելու վաղվա կրթության հանդեպ եւ ցուցաբերում եք նաեւ դա, խնդրում եմ ուղղակիորեն, ինչպես մյուս գիտնականները, ԵՊՀ-ի, ասում եք ԵՊՀ-ի դասախոսական կազմը, իրենք գրավոր առաջարկներ են արել թե իրենց, թե մեզ եւ մենք անձամբ ներկայացրել ենք նախարարություն։ Մանկավարժական համալսարանը գրավոր առաջարկներ է արել թե մեզ, թե իրենց եւ մենք ներկայացրել ենք նախարարություն։ Ես ակնկալում եմ նաեւ ձեր գրավոր առաջարկները, քննադատությունները կառուցողաբար, որպեսզի մեր իսկ վերահսկողության եւ ես վստահեցնում եմ ձեզ, որ մեր աշխատանքային խումբը կրթության հանձնաժողովի հենց միտված է նրան, որ այն խնդիրները, որոնք որ տեսել են մասնագետները, այս խնդիրները քննարկվեն եւ տեղ գտնեն վաղը դեռ մրցույթ չհայտարարված դասագրքերում։ Եթե գտնում եք, որ պետք է ձեզ դիմեն, ես եմ դիմում ձեզ խնդրելով, որ աջակցեք նաև ինձ, որպեսզի մեր աշխատանքային խումբը ունենա ձեր կարծիքներն ու վերաբերմունքը կառուցողական եւ առաջարկները, որպեսզի ներկայացնենք իրենց։ Եթե չի ստացվում ձեր երկուսի երկխոսությունը։ Շնորհակալ եմ։ Երկուս ասածը կառույցների մասին եմ ասում։ Շնորհակալություն ձեզ։ Հարցը կայանում է նրանում, որ մենք ուզում ենք ունենանք ապագայի լավ դպրոց։ Մենք էլ։ Իսկապես, բոլորս ենք դա ուզում, իսկ ապագայի լավ դպրոցը դա ազգային դպրոցն է, իր առանձնահատկություններով եւ բարձր տեխնոլոգիաներով։ Այդպիսի դպրոց բոլորս ենք երազում։ Այո։ Բայց պահպանել ազգային առանձնահատկությունները եւ օտար երկրյա փաստաթղթերով օտարերկրյա
ամբողջապես կոնցեպցիաներով ստեղծել դպրոց մենք չենք կարող։ Մենք պետք է ստեղծենք մերը հազարամյակից ավել 2-3 հազարամյակից ավել մենք մեր դպրոց ունենք։ Եվ հայը ոչ թե հայտնի է աշխարհում իր նավթով, գազով, հայը հայտնի է իր մտածողությամբ։ Եվ պատմությամբ։ Արժե համակարգ։ Մտածողությամբ ես նկատի ունեմ, մեզ աշխարհում վերցնում են տարբեր երկրներում, ու քանի որ մենք ունենք դատելու, քարից հաց ստեղծելու մտածողություն։ Իսկ դպրոցն նույն ձևի պետք է լինի։ Բուհնել նույն ձևի պետք է լինի։ Շնորհակալություն։ Մենք ակնկալում ենք, որ երբ որ հաջորդ անգամ ձեզ հյուրընկալենք, արդեն կիմանանք, որ միասին աշխատել եք եւ մշակել նոր, չգիտեմ, մոտեցումներ, խնդրեմ։ Ես շատ կարճ կասեմ, որ խոսում ենք դպրոցի վերակառուցման բուհերի, չգիտես ինչի բոլորը մոռացել են այդ աշխատողների սոցիալական կենցաղային պայմանների մասին։ Եվ հետո նորից եմ ասում, հիմա կարող է այնտեղից տարօրինակ ձայն գա, բայց ես պետք է ասեմ միևնույնն է։ Պետք է անսալ ժողովրդի ձայնին եւ եթե այսօրվա կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարը մի լավ բան կարանի, դա այնա ինչ որ պահանջում է Իրանի ժողովուրդը, շատ արագ անվերադարձ հեռանա այդ շենքից։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ ձեզ մեր հրավերն ընդունելու համար, թերևս այսօր սահմանափակվենք այս քննարկմամբ։ Ուզում եմ հիշեցնել, որ երեխաները մշտապես պետք է հենվեն մեծահասակների վրա, ստանալու նրանցից այն հոգացությունն ու պաշտպանությունը, որը ակնկալում են։ Եվ ամենակարևոր հիշեցումը, երեխաների կրթության հարցում թերացող պետությունը միշտ թանկ է վճարում դրա համար։ Այո, կան սահմանագծեր, որոնք պետք է չհատվեն Տաթևիկ, ես քո հետ լիովին համաձայն եմ։ Դրա համար բոլոր չափորոշիչների, փոփոխությունների եւ այլնի հիմքում պետք է դրված լինի երեխայի լավագույն շահը, որ եւ պետությունը ի վերջո պատասխանատու է նաեւ երեխայի ապագայի համար։ Եթերում սահմանագիծներ կհանդիպենք։